Լրատվական ռադիոյի եթերում գիտուշ հաղորդաշարն է, տաղավարում աշխատում է Լիաննա Խաչատրյանը։ Այսօր մեր հյուրն է Early One և LimeTech ընկերությունների հիմնադիր, գիտուշ նախաձեռնության անդամ, Գևորգ Սաֆարյանը։ Բարև ձեզ, պարոն Սաֆարյան։ Բարև ձեզ։ Պարոն Սաֆարյան, վերջին օրերին Հայաստանում կարծես թե հիմնական այդ դիսկուրսը գոնե սոցցանցերում եղավ կապված Արբանյակի հետ, բայց ինձ մոտ մի ուրիշ հարց է։ Տեսեք, բողոքողների մեջ կային մի զգալի թվով մարդիկ, ովքեր բողոքում էին, թե ինչու այս Արբանյակը, որը կնքեցինք հայկական, ինչու մենք այն անվանեցինք հայկական, չէ՞ որ ոչ մի հայ ինժեների ձեռք չի կպել այս Արբանյակին, չէ՞ որ մենք այն գնել ենք։ Իմ դեպքում, իմ կարծիքով, սա մի քիչ լավատեսություն է ներշնչում, որովհետև գուցե այսպես շարունակելով, նման դիսկուրսներ շարունակելով, մենք մի օր հասնենք նրան, որ հասարակությունը հարցնի, թե ինչու մենք չունենք հայրենական արտադրության զենքեր, թե ինչու են մեր բոլոր զենքերը գնված և ինչու հայ ինժիներների ձեռք չի կպել զենքերին, որոնք մենք օգտագործում ենք։ Ինչ եք կարծում, նման տեսլական տեսնում եք, որ կարող է մի օր մեզ մոտ նման պահանջ առաջանա հասարակության մեջ։ Դժվար հարց եք տալիս, որովհետև ես ամեն ինչ իմ գործունեությունս ծավալում եմ հույսի և հավատի, և ես հավատում եմ տարբեր երևույթներին և գնում եմ դեպի այդ երևույթը, հույս ունենալով, որ կհաջողեմ։ Հիմա ստեղ գալիս է հավատի հարցը մարդկանց իրենց ուժերի նկատմամբ։ Ես ունեմ իմ առաջ օրինակներ հայ ինժիներների, գիտնականների, այսպիսի մեծ սխրանքների, տարբեր գործերի, որոնք որ արվել են, և շատ մարդկանց մեծ մասը չէլ հավատա, որ ինքը կարողա դառնալ, գնալ հաղթանակել և այլ ինչ-որս պատկեր, յուրաքանչյուր բանից ինքը ավելի վախենա, և կան անհատներ, ովքեր դառնում են հերոս, ովքեր փոխում են ամբողջ պատերազմի ընթացքը իրենց հերոսությամբ և իրենց վստահությամբ, հավատով և հույսով լցված, որ հաղթանակելու են։ Հիմա ես հավատում եմ, որ տենց կարող է լինել և անհրաժեշտ է աշխատանք տարվի, որպեսզի դա տեղի ունենա։ Եթե ունենք մտքներից նպատակ, որ այդպես լինի, ուրեմն գործողությունը կարվի, համապատասխան քայլերը կարվեն հանուն նրա, որ դա լինի։ Մեր կառավարությունը ըստ ձեզ ունի նման հավատ ընդհանրապես։ Ես հիմա խոսում եմ ռազմա արդյունաբերության մասին և այդ ոլորտում որոշակի քայլեր անելու մասին։ Քայլերը ցույց են տալիս, որ նախկին քայլերը ցույց են տալիս, որ ոչ։ Կամ մեծ չեն եղել նպատակները, հստակ չեն եղել և գործողից քայլերի հերթականությունը արվել է շատ փոքր, քայլեր են արվել և հերթականությունը իմ գնահատականով այդքան ճիշտ չի արվել, որպեսզի այդ հարցում հաջողենք։ Այս դեպքում կխնդրեմ մի թեթև մանրամասնեք, ինչեր է ակնկալում այս ուղղությամբ գիտուժը կառավարությունից, որ պետք է արվեր, և ինչը չի արվել, իսկ ինչ է արվել։ Որպեսզի ռազմարդյունաբերությունը զարգանա, անհրաժեշտ են փորձակոնստրուկտորական աշխատանքներ, գիտահետազոտական փորձակոնստրուկտորական աշխատանքներ։ Հիմա որպեսզի ռազմավարական մտածելակերպը, մեծ նպատակները անհրաժեշտ պայման են։ Հենց դա եղավ, ինքնըստինքյան գիտության նկատմամբ վերաբերմունքը կփոխվի, որտեղ առանց դրա հասնել հնարավոր չէ։ Ռազմարդյունաբերության մեջ արդեն հստակություն կլինի, այսինքն կհասկանանք ինչ մասնագետ ներգրավենք, ինչ ձևի ներդրումներ է պետք իրականացնել, ինչպես դա պետք է համադրվի մնացած բոլոր, ինչպես պետք է այդ կապերը ապահովեն այլ կառույցների հետ, և այդպես շարունակ, բայց պետք է սկզբից նպատակը դնել։ Շատ պարզ է դառնում, ուղղությունը ենթադրում է գիտահետազոտական աշխատանք։ Որպեսզի դա լինի, անհրաժեշտ էր ներդրումներ կատարել, թե գիտության զարգացման մեջ, թե
համապատասխան ինժիներների կրթության եւ ձևավորման գործում։ Կրթությունը եւ սկսկանք հետերից, կրթության համար անհրաժեշտ են լավ մասնագետներ, հատկապես լավ գիտնականներ, որոնք կրթում են լավ ինժիներներ։ Եվ նաեւ պետք է միջավայր, որտեղ աշխատեն այս մարդիկ։ Ինչու են հայ ինժիներները հաջողության հասնում այլ երկրներում։ Դեռ կա միջավայր, իրանք ապահովում են գործիքակազմով եւ համապատասխան ռեսուրսներով են ապահովում, որպեսզի իրենք ստեղծեն իրենց եւ իրականացնեն իրենց մտքերը։ Հիմա որպեսզի հասնենք արդյունքի, մեզ պետք էր միջավայր, ռեսուրսներ եւ մասնագետներ, ովքեր կկրթեին ինժիներներին։ Հիմա ունենք ինժիներներ, ունենք գիտնականներ, ինչ-որ քանակի, բայց միջավայրը, ռեսուրսները իմ գնահատականով պատշաճ չեն եղել, եւ դա պարզ հնարավոր է նայել, եթե տեսնում ես ինչքան են վարձատրվել գիտնականները 30 տարի, եւ նույնիսկ հիմա ինչքան էլ որ բարձրացրեցին էլի մեկը այն մակարդակիչի, որը ցանկանում է, եւ նպատակների հստակություն չի եղել։ Դրա համար էլ այսօրվա կառավարությունը, որը օրինակ երկար, շատ երկար ժամանակ է ռազմավարության համբերության կոմիտեի ղեկավար չունեին, կամ շատ ռեսուրսները անընդհատ ոնց որ կրճատվում էին, տրամադրված ռեսուրսները, այսինքն այս տարի մենակ մոտ 300 միլիոն դրամ կրճատվեց ռազմավարության համբերության կոմիտեի բյուջեին, որը հենց պետք է ծախսվեր փորձոկոնստրուկտորական աշխատանքների համար։ Ինչով են դա բացատրում այդ կրճատումները։ Ես բացատրություն չեմ լսել։ Չեք լսել։ Որովհետև խոսքի մեջ հասկանալիա, չէ՞, որ հայտարարությունների մակարդակով ամեն ինչ մենք շատ շատ լավ է հնչում, զարգանալ, գնալ առաջ եւ այլն, բայց փաստացի ստացվում է, որ գործնականում մենք ունենք ոչ պատշաճ ուշադրություն եւ անգամ ռեսուրսների կրճատում։ Ճիշտ եմ հասկանում։ Այն դա է, բայց ինչպես պետք է լինի, այսինքն դուք լավ օրինակ ասում եք, որ խոսքում լավ է, բայց գործում չէ։ Հիմա նույնքեր ունենք 20-50 այդ ռազմավարություն կոչված երևույթը, որը ռազմավարություն չի։ Լավ մեծ մեգա նպատակներ կան մեջը, բայց արդեն մոտ 2 տարի է գործողությունները չեն երևում այդ մեգա նպատակների։ Գիտության մասով տենց շատ բարձր տենց ցուցանիշներ են դրված, բայց շարունակում են այսօր ասպիրանտական տեղերը մնալ 200-ը։ Այն դեպքում, որ հստակ տվյալ կա, որ ինչքան մարդ է դուրս գալիս գիտությունից եւ ինչքան է մնում այդ 200-ից գիտությամբ զբաղվելու, չկա այդ նպատակը, չկա այդ պատկերացումը, գրել ենք, բայց դա նպատակ չի, դա այնպեսի մի ցուցանիշ չի, որի համար պետք է այսօր քայլեր ձեռնարկենք, չկա ոնց որ ձևակերպված, ձևավորված ծրագիր, որով պետք է շարժվենք դեպի այդ նպատակները։ Դա նշանակում է, որ ձեր ասած միայն խոսքեր են, որոնք լավ են հնչում, բայց այդ նույն խոսքերն են, ինչպես հաղթելու ենք, կամ այնքան հզոր ենք, որ թշնամին մեզ ոչ մի բան չի կարողանալ։ Այսինքն սա ոնց որ մատուցում է հասարակությանը։ Այն ինչ մենք սովորենք լսել, այսինքն մատուցվում է, բայց արդյունքում լրիվ այլ բան է ստացվում, եւ շուտով մենք կտեսնենք, որ նույնպես էլի ոչ մի բան չի ստացվելու, որտեվ եթե դու նպատակները ռազմավարական մոտեցում ցույց չես տալիս, եթե դու ինքնահոսի ես թողում գործընթացները, այդ ինքնահոսով դու գնալու ես բախվես կազմակերպված, համակարգված, ռազմավարական մտածելակերպ ունեցող քո թշնամիների, որոնք իրենց նպատակները հստակ գիտեն եւ քայլ առ քայլ մոտիկանում են իրենց նպատակին։ Եվ շատ հետաքրքիր է, որ եթե նայենք, բավականին բացահայտ են դա անում։ Դե լուր ավելի բացահայտել։ Ռազմական բյուջեի ավելացումը։ Բայց միշտ է այդպես եղել։ Ապրիլյան պատերազմը։ Միշտ է այդպես, մենք երբեք, եթե կոնկրետ հասեք նայենք Ադրբեջանին, երբեք պարոն Ալիևը չի թաքցրել ոչ իր նպատակները, ոչ իր բյուջեի ավելացումները։ Ավելին ասեմ, բացահայտեր Թուրքիայի հետ նույն զորավարժությունները,
բաց այդ էր, չէ, ինչ որ տեղ պետք է, չէ, կիրարվեր դա։ Հիմա գործող, այսինքն իսկ մենք ինչ ենք անում։ Մենք դե, մենք երկու տարբերակ եմ ես լսել, առաջինը մենք Կովկասյան Վագրն էինք, մեր դեմ խաղ չկար, և օհանյանական գիծ, այսպես ասած, պաշտպանական ոչ ոք չէր կարող ջարդել, և երկրորդը Ռուսաստանը չէր թողի։ Մեր երկու հենասյուները դրանք էին։ Մի բան պարզ է, որ մենք մեր ռազմարդյունաբերությունը պատշաճ ձևով չենք զարգացրել։ Պարզ բան էր կար, որ հնարավոր էր արտադրել Հայաստանում մեծ քանակներով։ Եվ 16 թվականից հետո, երբ բացահայտ էր արդեն տեխնոլոգիաների տեսանկյունից, որոնք կիրառվեցին մեր Որ մենք հետ ենք մնում միանշանակ։ Ես որպես տեխնոլոգիական բիզնեսի ներկայացուցիչ կարող եմ վստահ ասել, որ եթե ճիշտ ներդրումներ և միջավայր ստեղծվեր, հնարավոր էր այս պատերազմը, վերջին 44-օրյա պատերազմում համապատասխան պատասխանը տալ, եթե մենք ներդրումները ճիշտ անենք։ Եվ դա այդ ընթացքում ոնց որ երկու ղեկավար է եղել, երկուսի դեպքում էլ, ոնց որ եթե գործողությունները ճիշտ արվեին, հնարավորություն կար այդ պատասխանը տալու։ Տեսեք, հավատի երևի պակաս է եղել, որ արդյոք մերոնք կարող են, թե չէ։ Ես նույնիսկ հիմա գիտեմ նախարար, որ ասում է, այդ գիտնականները ճիշտ պետք է ստեղծեն, որ ոնց որ չի հավատում։ Որ Հայաստանում կարող է ինչ-որ կարող է տենց ինչ-որ մի բան ստեղծվել։ Որ ասում եմ, ես Սամվել Քոչարյանցի ոնց որ եղբոր ծորն եմ, տեսել եմ էլի մեր ընտանիքում, որ սենց բաներ են ստեղծել, ինքը ասում է, դե ինքը սովետ մեր։ Ասում եմ, միջավայր է, ապահովեք։ Հիմա այդ է խնդիրը, հավատի պակասն է խնդիրը։ Մենք մեզ սուբյեկտ չենք գրել։ Ես հենց դա եմ ուզում հարցնել, դուք ոնց որ կանխատեսեցիք երևի իմ հարցը։ Տեսեք, 2016 թվականն էլ էր փաստացի, դեռ խոսում են, մարդկա ասում է դա պատերազմ էր, դա ասում, մարդկա ասում է դա նախապատերազմ էր, բայց այն ու ամենայնի որոշակի պարտության զգացողություն հասարակության մեջ կար։ 16 թվականից հետո հիշում եմ առաջին այդ լավ լուրջ խոսակցությունները գնացին, որ մենք տեխնոլոգիապես հետ ենք ընկնում, այդ հարցը լուրջ բարձրացվեց, և բնականաբար արդեն 2020 թվականի պատերազմից հետո այդ հարցը արդեն այն, որ ակնհայտ եկավ մեր տուն, մենք դա տեսանք, բայց երկու դեպքում էլ, չնայած այդ ալիքին, այդ պահանջին, որ ինչ-որ բան պետք է անել, փաստացի ստացվում է, որ երկու դեպքում էլ ալիքը մարեց, մարում է կամ էլ, խոսքս քաղաքական գործիչների դիսկուրսների մասին էր, ոչ թե անհատների կամ նույն գետուժի և այլն։ Փաստորեն դուք դա պայմանավորում եք նրանով, որ չկա հավատ։ Ճիշտ եմ հասկանում։ Շատ հնարավոր, որ չեն էլ պատկերացնում ինչ հնարավորություններ ունեն։ Ես ենթադրում եմ, որ պարզապես չեն պատկերացնում, թե ինչպես կարելի է ընդհանրապես աշխատել։ Այդ նույն բանն է, որ որոշ մասնագետներ հիմա ասում են, թե մարդ չկա էլի, որ ռազմավարություն գրի։ Ասում ոնց, դե մենք հետազոտել ենք, հասկացել ենք, որ մարդ չկա։ Ու վստահ են, որ տենց ոնց որ դա այդպես է։ Նույն բանը, ինչպես ոնց որ իմ ասում, մարդ կա, ասում է, ոնց որ գիտնականը ինչ պետք է տա մեր, որը անթույլատրելի է, որովհետև եթե նույնիսկ հիմա այդպես չէ, ուրեմն պետք է այդ ռեսուրսը ձևավորել, բայց ես այն կարծիքին չեմ, որ այդպես չէ։ Ունենք նվիրյալ գիտնականներ, ովքեր տարիներ շարունակ իրենց գործունեությունը ծավալել են Հայաստանում, դասավանդել են, աշխատել են, սերունդներ են, ոնց որ դասիրակել նոր գիտնականների, բայց դա չի արվել այն մասշտաբով, և նորից եմ կրկնում, միջավայր չի ապահովել, գործիքակազմ, հաստոսներ, չգիտեմ, հատուկ փորձերի համար սարքավորումներ, լաբորատոր, դա է խնդիրը։ Եվ մյուս բանը գալիս է, որ երբ նույնիսկ որոշ գործիքներ եղել են, նպատակները հստակ չեն եղել, որպեսզի այդ գործիքները ծառայեն այդ նպատակներին։ Ուստեղ նաև մենակ կառավարության կողմից չէ, նաև բիզնես միջավայրի հարցը, որտեղ շատ բիզնեսներ այդ մեծ մտածելու մասը ինձ մոտ բացակայում է։
Քչով բավարարվում ենք։ Չենք մտածում, ինչպես յուրաքանչյուր բիզնեսում արդյունավետությունը բարձրացնենք։ Այդ արդյունավետությունն է, որ մենք չենք տարապում դրանով, ինչպես անենք, որ ավելի շատ արդյունք ստեղծենք, ինչպես անենք, որ ավելի շատ հավելյալ արժեք ստեղծենք, եւ եղածով բավարարում են, դրա համար էլ նույնիսկ բիզնեսը չի բիզնեսասրով կան բիզնեսներ, որոնք դիմում են գիտության, բայց մեծ ամասամբ այդ գիտելիքային չեն իրենց բիզնեսը կառուցում։ Պարոն Սաֆարյան, որքանով որ դու եք տեղյակ, դուք եք տեղյակ, ես հասկանում եմ, որ դուք հենց ռազմաարդյունավետության ոլորտի ներկայացուցիչ չեք, այդուհանդերձ ի՞նչ կարող է անել Հայաստանը ցանկության դեպքում այս ոլորտում։ Հա, որովհետև երբ որ խոսքը գնում է, հա, հասարակ մարդկանց հետ երբ շփվում ես, ասում են, հա, դե լավ, ոմենք Իսկանդեր չենք սարքելու, ի՞նչ եք ուզում ես երկրից։ Հիմա ի՞նչ կարող ենք մենք պոտենցիալ, ինչի պոտենցիալ ունենք մենք ընդհանրապես։ Ինձ հետաքրքիր է, ինչու Իսկանդեր չենք սարքել։ Դե Իսկանդերը մեծ է, ու բայց ընդ պոտենց։ Հա, ես ուտի սարքալուններ եմ արտադրում։ Հա։ Եվ 13 տարի բիզնես էի անում, ունեք իմ մտքով չէր անցնում, որ ես կարող եմ բանկոմատ արտադրել այդ սարքը։ Ահա։ Բայց 1.5 տարի առաջ մեր թիմում քննարկում էր ինչպես դառնանք աշխարհում առաջատարը ինքնասպասարկման ոնց որ համակարգերի ոլորտում, որ դառնանք առաջատարը, որտեղ նման այդ ոլորտում Apple-ի, Samsung-ի պես այնտեղ բրենդեր չկան հայտնի։ Ահա։ Ինչպես մենք դառնանք առաջատար, ասենք ուրեմն պետք է լուծենք ամենաբարձ խնդիրը։ Բանկային ինքնասպասարկման ամենաբարձ խնդիրը դա ոնց որ սարք է, որը կանի դրամարկղի աշխատակցի բոլոր գործերը։ 1.5 տարի առաջ նպատակը դրեցինք, ծրագիրը գծեցինք, եւ ինքը ստացվեց այդ բանկոմատից շատ ավելի հագեցած, նույն ֆունկցիոնալությունը ներառող եւ շատ ավելի շատ ֆունկցիաներ կատարող սարք։ Հհհ։ Որը հիմա արտադրել ենք եւ ունենք։ Եվ նույնք է, մարդիկ այնպես զարմանան, ասեն, «Ես ո՞նց եք արտադրել այս սարքը»։ Բայց արտադրել ենք ինչպես։ Նպատակը դրել ենք, հասկացել ենք, ինչ կոմպոնենտներից է բաղկացած, նախագծել ենք այն մասերը, որոնք որ պետք է արտադրվեն Հայաստանում, եւ ներմուծել ենք այն կոմպոնենտները, որոնք որ մեզ պետք են։ Բայրակտարի վրա ինչքան կոմպոնենտ կա, որը Թուրքիայում չի արտադրվում։ Հհհ։ Նույն այդ գիմբալը իր այդ բայրակտարի վրա, որ կարևորագույն ֆունկցիա է կատարում, թուրքական չէ։ Ինժիներները վերցրել են, միավորել են տարբեր համակարգեր, ստացել են վերջնական product, ինչպես որ մենք ենք անում։ Հիմա եթե նպատակը լներ Իսկանդերի նման ոնց որ զինատեսակ ստեղծելու, ուրեմն պետք է մտածենք ինչպես ենք անում։ Դա կա ուրիշ հարցեր, որ կարող է ինչ որ ձևի հասկացում են, որ պետք չի դուք տենց բան անեք։ Կարող է։ Դե դա միանշան։ Դա ուրիշ հարց է, բայց ասենք ես օրինակ ռազմարդյունաբերության ոլորտի հետ շփվելուց ես նման սահմանափակումներ բան չեմ լսել։ Ահա։ Ել չեմ ասում, որ մեր հրթիռները ընդհանրապես մեծածավալ արտադրությունը պետք է ունենալ իմ կարծիքով։ Անութաչու այդ անութաչուների մասով ընդհանրապես կարծում եմ, որ այնտեղ տեսել եմ մեր ինժիներների ունակությունները, պոտենցիալը, եւ եթե գործիքակազմ ապահովեր եւ ամենակարևորը պատվեր ապահովեր, այդ ամենը մենոնք իրականացնող էին։ Եվ հիմա էլ են ունակ դա իրականացնել, ինչպես վերջին ցուցահանդեսում տեսակ կան թիմեր, որոնք շատ առաջ են գնացել։ Հիմա եթե մի քիչ շուտ սկսած ենք, չկարող ավատ բան, ավատ հնչի, բայց մեր զինատեսակները, եթե մեր պատերազմում լավ կիրառվեին, թե ազդեցություն կունենային մեր պատերազմի ելքի վրա, թե որպես բիզնես, այո, իհարկե, անգամ եթե դու պարտվում ես, մենք կսկսենք արտահանել։ Արտահանման դեպքում մեծածավալ ինքնստինքյան հզորան մեզ, որտեվ արդեն ուրիշ պատերազմներում է կիրառվում քո զինատեսակը, դու անընդհատ բարելավում ես իրեն, և հետագայում ինքդ զինում ես քո բանակը, և ունենում ես ավելի շատ փորձարկված, օգտագործված զինատեսակներ։ Բայց այս ժամանակի հարց է, դա հնարավոր է տեսնել, որ այդպես է լինելու, և ինչպես հասկացանք, սպասվում էր պատերազմը։ Դա սպասում էր, ապա պետք էր պատրաստվել։ Ոչ թե պատերազմի ժամանակ, ինչպես որ
հիշում եք, շատ ես հոլի պես պտտվում էինք, որ ինչ-որ մի բան անենք, ես անձամբ այդ նույն ռազմարդյունաբերության հետ կապված փորձում էի օգտակար լինել, բայց ինչ 44 օր։ Այն դեպքում, եթե ունեցել ենք տարիներ, որտեղ կարող էինք մեր աշխատանքները իրականացնել և պատրաստվել։ Այդ նույն բանն է, ոնց որ վերջի օրով քննության ուսանողը պատրաստվեց։ Շատ ծանոթ։ Հա, դա նույն այդ երևույթ։ Պատկեր Հայաստանում։ Ուժը շատ հնարավոր է, որ այդ տարբեր այդ երևույթները, որոնք մեր հասարակությունում կան, այլ ձևավորում են այդպես կարճաժամկետ մտածելակերպը, հա։ Ոչ ռազմավարական, ոչ հեռանկարով։ Որովհետև տեսեք, մենք գրեթե բոլոր գիտուժի բոլոր թողարկումների ժամանակ պտտվում գալիս ենք նույն հարցին, որովհետև թվում է, թե այնքան տրիվիալ բաների մասին ենք խոսում, այնքան ակնհայտ բաների մասին ենք խոսում, որ չենք հասկանում ինչու չի տրվում դրան լուծում ու դրա համար անհասցիված ենք նույն բանի շուրջ կրկնել պտտվել։ Պարոն Սաֆարյան, մի այսպիսի հարց, գիտուժի հատկապես ասուլիսից հետո նման տիպի մեկնաբանությունների հաճախ եմ հանդիպել, որ ինչ եք ուզում, գումարը բարձացրեցինք մեր գիտնականների։ Գումարի մասին չէր։ Խնդրեմ, այ դա է։ Չէ, գիտուժը գումարի մասին չէ, գիտուժը գիտությունը զարգացնելու և գիտելիքի նկատմամբ հարգանքի մասին է, որ մենք ասում ենք, որ առանց գիտության հնարավոր չէ ունենալ ինքնիշխան հզոր Հայաստան։ Դե հիմա ես լինեմ որպես բան, փաստաբանը կառավարության, պարոն Սաֆարյան, գումարը տվել ենք, գնահատում ենք մեր գիտնականը, թող զարգացնեն։ Եթե նայեք, գումարը տալը, բայց աննպատակ տալը, այդ գումարը արդյունավետ չի ներդրվելու։ Դա յուրաքանչյուր տեղում է այդպես։ Նույնիսկ եթե ամենապարզ բան, եթե գումար ունեք, բայց չգիտեք ինչ եք ուզում գնեք այդ գումարով, ինչ որ տեղ ծախսվի, բայց ինքը հարցը ինչով ինչքանով այդ ձեր գնումը կծառայի ձեզ։ Հիմա եթե նայենք գիտությանը, ֆինանսավորումը ավելացվեց և ավելացվեց հիմնականում աշխատավարձների բարձրացման մասով։ Իսկ նոր ծրագրերի մասով ընդամենը տրվելու է մոտ 1 միլիարդի չափ գումար։ Չկա խնդիրների ձևակերպում, չկա ընդհանուր տեսլական, ուր պետք է գնանք և ինչ ձևի, ինչ ուղություններ հստակ պետք է զարգացվեն, որովհետև ամեն ինչ անել հնարավոր չէ։ Ու այս հատկապես այս ռեսուրսները, որոնք որ ավելացվել են, դա շատ փոքր մասներ այն ընդհանուր պատկերացման, որը մենք ունենք, որովհետև մենք ասում ենք հանձնառություն վերցրեք, որ 4% է լինելու, որը ընդունված այդ ստանդարտն է գիտությունը զարգացնելու համար, 4% բյուջեից պետք է հատկացվի գիտության զարգացման։ Հետո ասում ենք, այդ հանձնառությունը երբ որ կա, արդեն պետք է ուսումնասիրել առկա ռեսուրսները, ինչ ունենք, ինչ վիճակում ենք, և համապատասխան ծրագիր, ռազմավարություն գծվեր, ստեղծվեր գիտության զարգացման համար։ Եվ ինչ այդ խնդիրը գալիս է նրանից, որ գիտակցությունը, թե ինչ է ռազմավարություն, հստակ չէ։ Մարդիկ ռազմավարություն բառը կիրառում են, բայց լավ չեն պատկերացնում ինչ է ռազմավարությունը։ Ռազմավարությունը կարճ փորձ եմ ձևակերպել, դա նպատակին հասնելու լավագույն ճանապարհն է, հաշվի առնելով ռեսուրսները։ Հիմա մենք ասում ենք ռեսուրսները սահմանեք, որպեսզի ծրագիրը նախագծենք, ճանապարհը հասկանանք ինչպես է, բնականաբար նպատակները սահմանելուց հետո այս ամենը։ Հիմա այստեղ այս ամենը բացակայում է, ռեսուրսները հստակ չեն, նպատակները երկարաժամկետ դրված չեն, և այս քաոսում ծրագիր ունենալը դժվար է շատ։ Այսինքն սկսում ես քաոսի մեջ ինչ-որ գործողություններ անել։ Պարոն Սաֆարյան, վերադառնալով ռազմաարդյունաբերությանը, քանի որ այսօր ուզում ավելի շատ այդ թեմայից խոսենք, մի այսպիսի տեսակետել է հնչում, որ գիտեք, մենք ժամանակ չունենք,
մեր հարևանները ոչ բարով արդեն իսկ զարգացրել են ժամանակին իրենց թե ռազմաարդյունաբերությունը, թե գիտությունը, եւ արդեն բեզնից մի քանի քայլ առաջ են, գոնե Թուրքիան, հա, եւ մենք այլևս ժամանակ չունենք ժամանակ վատնելու, ինժիներներ աճեցնենք, իրանց ժամանակ տանք մտածեն, այդ գումարներով ավելնավ է դրսից զենք գնենք ու վերջ։ Հետ նայելով կարող եմ հարցին պատասխանել, 2000 թվականին ինձ թվում է նույնպես այդպես է մտածել և գնել են զենքը, բայց դե տարիներ անցել է, ուրեմն այս տարիների ընթացքում նաև կարող էինք ունենալ մեր արդյունաբերությունը։ Եվ ես նաև համաձայն եմ այդ մտքի հետ, որ որոշ տեխնոլոգիաներ պետք է գնել արագությունից ելնելով, բայց դա նույնպես ռազմավարության էլեմենտ է, մաս է, հասկանալ, ինչպես հասնել լավագույն նպատակին, նպատակին լավագույն ճանապարով։ Հիմա եթե այս ճանապարհը այն է, որ պետք է գնենք, ու արագությունը դեռ կարևոր է, որտեղ ռազմավարությունները կազմում են այս ժամանակացույցից կունենք այսքան ժամանակ, մենք այդ ժամանակում չենք կարող հասցնել իրատեսական չէ մեր արտադրանքը ունենալը, պետք է գնել, բայց երկարաժամկետ տեսանկյունից պետք է երկար ու մեծ մտածել, որպեսզի ստեղծենք այն գործիքները, որոնք թույլ կտան մեզ ունենալ հենց մեր զինատեսակները, որոնք կծառայեն մեր անվտանգությանը, որովհետև մեր ռեսուրսները սակավ են, քիչ են, և մրցել թե Թուրքիայի, թե Ադրբեջանի հետ համատեղ դժվար է։ Դա նշանակում է, որ պետք է մտածեն այնպիսի գործիքներ, որոնք թույլ կտան ավելի քիչ ռեսուրսներով ունենալ այդ հնարավորությունները պաշտպանելու և դիմակայելու թշնամուն։ Հիմա, այո, դա այդպես է, որոշ դեպքերում պետք է գնել, բայց այո, այնքան քիչ է ժամանակը, որ մեկ օր շուտ պետք է սկսել ներդրումներ անել գիտության զարգացման մեջ։ Ռետորիկիրբան ասեք, այսինքն ժամանակը, քանի որ քիչ է, հենց այդ պատճառով մենք չենք կարող մեզ շռայլություն թույլ տանք, չզարգացնենք մեր գիտությունը, այդպես է ստացվում։ Այո, կարող է հնչել մի քիչ տարօրինակ, որտեղ գիտությունը կարճաժամկետ պրոցես չէ, բայց կյանքը շարունակվում է, ինչ եղել է, արդեն իրողություն է, այն ամեն ինչ, ինչ որ տեղ ունեցավ վերջին 20 տարիների ընթացքում, նրան 30 կարելի ասել, հասկացանք, որ կարելի է այսօր գնահատել, որ սխալվել ենք, որ մեր գիտությունը չենք զարգացրել, որովհետև թե յուրաքանչյուր դաշտում պարտությունը կարելի է վերագրել գիտելիքի պակասին, մեր ոչ համակարգված մոտեցմանը, համակարգերի նկատմամբ անհարգալից վերաբերմունքին։ Եվ նույնիսկ հիմա այս վերջերս մի հանդիպում կար, որտեղ ես ասում էի, որ ռազմավարության բարի նկատմամբ եք անհարգալից, որովհետև երբ 20-50 ծրագիր է գրում, անուն է գրում եք ռազմավարություն, որը ռազմավարություն չի, նպատակների ժուռնալ է, գիրք է, ու կիրառում եք նա ռազմավարություն բառը, նշանակում է, որ դուք ճիշտ չեք մատուցում հանրությանը, թե ինչ է ռազմավարությունը, ռազմավարական մտածելակերպը։ Եվ դա է այդ անհարգալից վերաբերմունքն այդ տարիներ շարունակ այդ երևույթներին, այդ գրագիտությանն ու համակարգվածությանը, որ բերել է այս արդյունքներին։ Ես նման անհարգալից և անգամ այդ բացահայտ անհարգալից վերաբերմունք եմ լսել այդ կառույցներ երևույթնի նկատմամբ, թե բա հա ճիշտ է, կառույցներ կառուցեք, բան էսպես էլի, նույնպես կարծում եմ ես նույն ոլորտին։ Դե եթե կհիշեք, մեր եթերում հաճախ էր խոսում Կարեն Վարդանյանը նրա մասին, որ պետությունը ընդհանրապես կառուցելու համար պետք են շատ տարբեր կառույցներ, որոնք համակարգված կաշխատեն, որոնք իրար հետ կաշխատեն, ցանցային, թե իրենց մեջ, թե դեպի դուրս, և անգամ այս երևույթի նկատմամբ ես լսել եմ բավականին, այսպես ասենք, ծիծաղելու ձեռառնող վերաբերմունք, որ դա այդպես նման բաներ եք ուզում, այդպեսով պետություն չեն կարող։ Այդպես շատ երևույթների նկատմամբ են կրած որակած զրկման գործընթաց լինի, հա։ Այդ մոտեցումն է բերել նաև այսօրվա պարտություններին։
որովհետև հարգանք չի եղել համակարգի նկատմամբ այդ նույն ձևավորված, իմաստավորված կառույցների նկատմամբ։ Որտեւ նույն ԱՏԾՄ-ն տարիներ շարունակ ցույցեր տալիս հնարավորությունները վստահեցնում էր, որ հնարավոր է ստեղծել մերը եւ դրա համար անհրաժեշտ է ներդրումներ, բայց քայլերը այն չափով չէին արվում, որը կբերեր ճիշտ արդյունքի։ Եվ այդ ընթացքում ես կողքից իմ վերաբերում իմ տեսածս այն է, որ հավատի պակաս է եղել։ Հա, որովհետև այնպես չի, չէ՞, որ մենք ընդհանրապես համակարգերին չենք հավատում։ Մենք չենք հավատում այդ ամենին Հայաստանի մեջ։ Հա՞։ Դե հայկական, ոնց որ մենք ինչքան հայկական ապրանք կա, որ վերաբերվում ենք վերապահում, ասում ենք, հա, հայկական է, տեղական է, հա, տեղական է, սկսած վանում այդ շուկաներում վաճառվող թուրքական ապրանքի, դե հո հայկականը չենք վաճառելու, թուրքականը վաճառում, ասում, հայկականը չենք վաճառում, այն դեպքում, որ ունենք արդեն շատ բարձրակարգ արտադրություն, հետո նույնը սարքավորումների առումով։ Մենք ասում ենք, մենք լուծում ենք ամենաբարդ խնդիրները եւ ուզում ենք ունենանք դառնանք աշխարհում համար 1։ Օրինակ, մեր բիզնեսներից մեկը early one-ը։ Մենք 17-րդ համաշխարհային մրցակցին ենք փոխարինում այլ երկրներում։ Բայց Հայաստանում դրա մասին տենց չգիտեն։ Դա սովորական է, դա early one-ն ենք, տենց էլ պետք է լինի։ Իստումա շատեր անգամ կարծում են, որ ինչ-որ դրսից ընկերություն։ Շատ մարդ կա, որ նույնիսկ չգիտի։ Չգիտեն էլ, որ տեղական, այո։ Իրան թվում է, որ հա դա լուծում, հա, այնպես է պետք։ Բայց ո՞նց է ցարքերը Հայաստանում են արտադրված։ Հա, ես համոզված եմ, որ բոլորը կմտածեն, որ դա բանկերը բան դրսից բերել են, այնպես։ Դրա համար դա այդ ամենը ընկալումների հավատի պակաս է։ Իսկ ես երիտասարդների հետ շփվելուց 5 րոպեմ ցույց եմ տալիս, ինչպես կարող են արտադրել այն, ինչ որ անում ենք մենք։ Ու իրենց յուրաքանչյուրը պատկերացնում է շատ արագ, որ ինքը նույնպես կարող է դա արտադրել։ Մենք այդ արտադրողի մտածելակերպը չունենք, որ պետք է կարող ենք ինքնուրույն։ Հիմա պարոն Սաֆարյան, ինչպես անենք, որ դուք նման մի դասընթաց անցկացնեք կառավարության անդամների հետ եւ նրանք նույնպես պատկերացնեն, թե ինչպես կարող ենք մենք աշխատել եւ նույնը անել Հայաստանում։ Դասընթացը դե ճակերտների մեջ կարող ենք անել, բայց տարբեր հանդիպումների ժամանակ մեր մտքերը կիսում, պատմում ենք, կիսում ենք, բայց այդտեղ կա առաջնահերթությունների հարց։ Առաջնահերթությունները ցավոք սրտի այլ են, եւ մեր հասարակությունը պետք է պահանջի, որ երկարաժամկետ քայլեր իրականացվեն, բացի այն կարճաժամկետ գործողություններից, որոնք արվում են։ Մեկ օրով, մեկ ամսով, մեկ տարով մտածող պետություն չի կարող հաջողել։ Նույնիսկ 5 տարվա ծրագիրը բավարար չէ։ Այսօր հենց խոսում ենք ռազմավարությունից, ասում եմ, դե գնացեք մեր 5 տարվա ծրագիրը նայեք։ Բայց գիտություն 5 տարում չեն կառուցում։ Չեն վերա կենթանացնում 5 տարում։ Անհրաժեշտ է երկարաժամկետ, հստակ ծրագիր եւ հանձնառություն ֆինանսավորման առումով, որը մենք չենք ուզում մնա կառավարության կամ բանի բյուջեի ձևավորման բանով, այդ մեխանիզմով, որ այսօր կա, անհրաժեշտ է օրենքով ամրագրել։ Հա, քանի որ այդ բյուջեի ձևավորման մեխանիզմը կառավարության փոփոխության հետ մեկտեղ կարող է փոխվել։ Ու այն աշխատանքը, որը կարող է արվել ինչ-որ մի քանի տարի, հաջորդ կառավարությունը գա եւ այլ առաջնահերթություններով փոխի։ Եվ դա նշանակում է, որ մենք էլի մեր գործը պետք է թողենք, էլի գնանք սկսենք ոնց որ աշխատանք տանել, որպեսզի հասցնենք այն միտքը, որ գիտությունը կարևոր է։ Ոնց որ ասենք, արևը պետք է լինի։ Այսինքն այդպես պարզության ինչ-որ օրինակ է, որը չեն կարող հասկանանք, ինչու ընկալելի չէ, ինչու են բավարարվում այս միջակայությամբ։ Հավանաբար, որովհետև այն ինչ, որ գիտությունը դժվար է վաճառել հասարակությանը,
գիտությունը, հա, պոպուլիստական դիսկուրսում, որի մեջ ոնց ես հասկանում եմ, ընդհանրապես ամբողջ աշխարհն է մտել, հա, ժամանակաշրջանն է այդպիսին, դու պետք է անընդհատ քո գործունեությունը գովազդի նման ներկայացնես հասարակությանը։ Գիտությունը այն ոլորտն է, որը շատ դժվար է փաթեթավորել եւ վաճառել հասարակությանը։ Այո, բայց արդյոք չպետք է կառավարությունը եւ այն մարդիկ, ովքեր իրենց վրա են վերցրել, ծառայել երկրի եւ զարգացմանը, մեր պետականության պահպանմանը, արդյոք իրենք չպետք է գիտակցեն, որ պետք է իրականացնեն դա։ Այո, կարող է հասարակությունը, շատերը չեն ընկալում գիտության ամբողջ կարևորության եւ ներդրման այդ իմաստը, բայց ո այն մարդիկ, ովքեր իդեպ իրանք ասում են, որ իրանք հասկանում են, այդ մյուս հարցն է, հասկանում են, բայց չեն անում, դե ինչպես միշտ, չէ, այդտեղ ուրիշ հարց է առաջանում, կամ ունակ չեն, կամ միտումնավոր անում են, ոնց որ միտումնավոր են քայլերը, մայս այդ միտումին չեմ ուզում հավատամ, ասում ասում, որ կարող ունակ չեն ստացում է, ասենք երրորդ տարբերակ կա, կարող է լինել գործ չանելու այնքան խորքային ցանկություն, որ ես չեմ ուզում գործ անեմ, չէ, դա նշանակում է, որ ոնց որ ամեն ձև փախնես էլի այդ ամեն ինչից, չկա նպատակ, եթե նպատակներ եւ հստակություններ կանային, իսկ ստացվում է, որ կամ չեն կարող, կամ ցանկություն չկա, թվում է երկուսն էլ մի քիչ մի քիչ, համ ցանկություն չկա, համ չեն կարող, համ չեն կարող, համ էլ տես չի, որ ցանկությունից վառվում են, նես ցանկությունը, գիտեք ոնց բաներ կա, չէ, մեր կյանքում, որ մենք դեմ չենք լինի, որ դա այդպես լիներ, հա, ասենք, բայց ամեն առավոտ արթնանալ եւ ժամը 7-ին վազել, օրինակ, ցանկություն չկա, բայց դեմ չենք լինի, որ արայք վազենք, ես ընդհանուր համակարգը չգիտեմ ինչ է ուզում, որն է նպատակները, իսկն կառավարության ընդհանուր այդ քաղաքական ուժի տեսանկյունից էլի, որը կառավարում է այսօր, բայց ես անհատներ գիտեմ, ովքեր հավատում են, ցանկանում են, բայց ինձ թվում է, իրենք ընդհանուրի մեջ չեն կարողանում իրենց մտքերը հասցնեն նպատակակետին, որտեղ իսկապես անհատներ կան, խոսում ենք, շատ լավ հասկանում են, պատկերացնում են, ուզում են, ջանք են դնում, բայց գալիս են, բախվում են ինչ-որ մի պատի, որի ինչու է ինքը ձևավորված եւ ինչու է այդպես հակազդում գիտության զարգացման համար անհրաժեշտ քայլերին, ես դրա գնահատականը չունեմ, ասում եմ, այսինքն ոնց որ կասկած է առաջանում, որ դա միտումնավոր է արվում, կամ նորից գալիս ենք նրան, որ ոնց որ չեն հավատում եւ չունեն համապատասխան, իդեպ է չհավատալը գալիս է չիմացությունից էլի, դե հա, դե ոնց որ իմանային ձևը կհավատային, այո, իհարկե, եւ նաեւ հետո արդեն հարց է առաջանում, ինչու չկան այդպիսի մարդիկ իրենց շարքերում, ովքեր որ հավատում են եւ ունակ են, դա մյուս հարցն է, դա սովորական մարդկային ռեսուրսի կառավարման այնպես խնդիր է, արդյոք պայմանները, արդյոք մոնակին պարագայն որոշ դեպքում կարող իմ հետ չեն ուզում աշխատել, ո՞ մեղավորը ես եմ, որ իմ հետ չեն ուզում գան աշխատել, ինչ որ մի բան պատճառ կա, չէ՞, որ հետս չեն ուզում լավ պրոֆեսիոնալները աշխատել, այդ նույնը մեր պարագայում չկա, ոնց որ տենց խնդիր, դեռ չենք հանդիպել մարդիկ ուզում են, բայց եթե իմ հետ չեն ուզում գան աշխատել, ու նշանակում մեր ընկերության պայմանները այդքան լավը չեն, ու դա էլի համակարգային խնդիր է, որը պետք է լուծել, ինչպես միջավայրը փոխել, ինչպես ղեկավարներին փոխել, որ իրենց հետ նորմալ մարդիկ գան աշխատեն, եթե պետքա ասենք ինչ-որ մի շատ փորձառու մարդ կա վարչության պետրնի, բայց իրա նախարարը տեսնում է, որ ասենք գրագետ չի իրա գործում, ոնց գա հետ աշխատի, ու տես դեպքեր հիմա տեսնում ենք, դա նոր երևույթ է, թե դա միշտ էլ եղել է, մի քիչ շատ, մի քիչ քիչ,
Որ երևույթը կա։ Այ այդ այդ միջհավայրը, որը ավելի շատ գրագետ մարդկանց վանում է, քան թե կաշ։ Մասնագետների համակարգերը տարբեր են եղել։ Այսինքն ընկալումն է եղել, որ եթե բերեց ինձ թվում է հեղափոխության, այն որ շատերը անարդարության մթնոլորտից էին ոնց որ անհանգիստ, որ կա անարդար մթնոլորտ եւ կան արտոնյալ մարդիկ։ Եվ ցավոք սրտի, նույնիսկ ես կարծում եմ շատ դրական փոփոխություններ արվել են ու էվոլյուցիա ապրել են, բայց միևնույն է, կար մտավախություն, որ կա կոռուպցիա, կա ինչ-որ ոչ արդար մոտեցումներ, եւ շատ մարդիկ չէին ուզում առնչվեին այդ համակարգի հետ։ Եվ ես հիմա օրինակ համ ճանաչել եմ կառավարությունում աշխատող տարբեր ժամանակներում մարդկանց, ովքեր համարում եմ նվիրյալներ, որոնք եկել են, իրենք կապ չունի եւ ուժ են գտել իրենց մեջ եւ շարունակել են ծառայել։ Բայց միևնույն է, ամեն դեպքում էլ կան պրոֆեսիոնալներ, որոնք չեն ուզում մոտ գալ երկրի կառավարման գործընթացին եւ տարբեր հողակներում ներգրավեն, որպեսզի ծառայեն, որովհետեւ պատճառները կամ այս արկա իրավիճակում չեմ պատկերացնում իրանց այդ մարդկանց կողքը։ Մտը վախում են այդ ոչ գրագետ մոտեցումներից։ Ոնց գնաս ինչ-որ մի հիմնարկում, ինչ-որ մի կառույցում աշխատես, որտեղ նպատակները հստակ չի, չեն քեզնից ուզելու, երբ են ուզելու։ Սոգա մի տարով, երկու տարով, հա, կյանքս ոնց որ ծաղ ապրածը ստեղծածը սկսեմ ջուրը դուրս գամ։ Դրա համար ռազմավարական մտածելակերպը, մեծ նպատակները անհրաժեշտ պայման են։ Հենց դա եղավ, ինքնըստինքյան գիտության նկատմամբ վերաբերմունքը կփոխվի, որտեղ առանց դրա հասնել հնարավոր չէ։ Ռազմարդյունաբերության մեջ արդեն հստակություն կլինի, այսինքն կհասկանանք ինչ մասնագետ ներգրավենք, ինչ ձևի ներդրումներ է պետք իրականացնել, ինչպես դա պետք է համադրվի մնացած բոլոր, ինչպես պետք է այդ կապերը ապահովեն այլ կառույցների հետ, եւ այդպես շարունակ, բայց պետք է սկզբից նպատակը դնել։ Շատ պարզ է դառնում, հենց նպատակը դնում ես, կամ ես բանկոմատ արտադրես, նույնը մնացած բոլոր հարցերում է, հստակություն է պետք ծրագրերում։ Շատ լավ, շատ շնորհակալություն, մեր ժամանակը ավաղ մոտենում է իրավարտին, պարոն Սաֆարյան, եթե ավելացնելու ինչ-որ բան ունեք, խնդրեմ, ժամանակ կարող են տալ։ Մեր ռադիո ունկնդիրներին խնդրենք, որ իրենք նույնպես մեծ մտածեն եւ յուրաքանչյուրս իր տեղում փորձի ավելի ուժեղ դառնալ, եւ ցանկանանք, որ քիչ ավելի ժամանակ հատկացնենք հասկանալու, թե ինչ կարող ենք անել ավելի շատ արդյունք ստեղծելու համար։ Շատ լավ, շնորհակալություն։ Գիտությունը կդառնա առաջնահերթություն, գիտելիքը նույնպես։ Ապայման դրեք նպատակներ, մեծ նպատակներ, մի վախեցեք և ամեն ինչ կստացվի։ Մեր հաղորդման այսօրվա հյուրներ Early One և Lime Tech ընկերությունների հիմնադիր գիտուժ նախաձեռնության անդամ Գևորգ Սաֆարյանը, տաղավարում աշխատեց Լիաննա Խաչատրյանը, շնորհակալություն։